աշխարհում 44 երկիր, որոնք ունեն ուղիղ երկդեպիցով ՄԱԿ-ի կոնվենցիայով իրենց իրավունք է տրված, որպեսզի ունենան իրենց օրենսդրությունը և դառնան լիարժեք չակերտավոր ազովային երկիր, իրենց ամենամոտ երրորդ երկրի միջոցով իրականացնել ծովային փոխադրումներ։ Ամբողջ գաղափարախոսությունը դրանում է կարում և յուրաքանչյուր նավ պետք է անպայման ունենա որևիցե երկրի դրոշ և հիմնականում աշխարհի տարբեր երկրներ օգտվում են այնպիսի երկրների դրոշներից, ինչպիսիք են հա Մորդովան, Մոնղոլիան, որոնք չունեն նույնպես ուղիղ երկդեպիցով, սակայն առաջարկում են լավ պայմաններ և մի շարք բիզնեսմեններ նախընտրում են այդ երկրների դրոշներով հանդես գալ, իրենց նավերը գրանցել այդ երկրներում, համապատասխանաբար վճարներ կատարել այդ երկրների բյուջե և անել իրենց